Առանձնահատուկ պահանջարկ ունեցող հաշվառման համարանիշերը հնարավոր է ձեռք բերել միայն էլեկտրոնային աճուրդի մասնակցության միջոցով, իսկ նոր չափորոշիչներով մեծ պահանջարկ ունեցող համարանիշերը քաղաքացին կարող է ավելի հեշտ ձեռք բերել կոնկրետ տրանսպորտային միջոցը հաշվառման գործընթաց իրականացնելուց հստակ սահմանված արժեքի վճարմամբ կարող է ստանալ։ Ուղիղ ձեռքբերման մասին է խոսքը, աճուրդի մասին չէ։ Եւ նոր չափորոշիչներով մեծ պահանջարկ ունեցող համարանիշերի վրա տարածվում են նաեւ նախկինում գործող մեծ պահանջարկ ունեցող համարանիշերի իրավահարաբերությունները, այսինքն քաղաքացին երբ օրինակ վճարեց 250 հազար դրամ եւ ձեռք բերեց նոր զրո չափորոշիչներով հաշվառման համարանիշ, 6 կարող է օգտագործման իրավունքով օգտագործել եւ տրանսպորտային միջոցը հաշվառումից հանելուց հետո 6 ամիս պահպանվում է վերջինիս անվամբ։ 6 ամսվա ընթացքում, եթե համարանիշը ձեռք բերողը այլ տրանսպորտային միջոց չի ներկայացնում հաշվառման, նա կարող է նաև տրամադրել իր մերձավոր ազգականին։ Իսկ եթե անձամբ ինքը չի հաշվառում իր մեքենայի վրա եւ չի տրամադրում մերձավոր ազգականին, 6 ամիս հետո այդ համարանիշերը արդեն ներառվում են ազատ համարանիշերի ցանկում եւ կարող է այլ քաղաքացի ձեռք բերել։ Այսինքն ընդհանուր կարգավորումների իմաստով էլ որևէ բան չի փոխվել։ Ավելացել են միայն նոր չափորոշիչներ եւ սահմանվել են դրանց գները։ Առավել եւս ոչինչ չի փոխվել առանձնահատուկ պահանջարկ ունեցող համարանիշների իմաստով։ Առանձնահատուկ պահանջարկ ունեցող համարանիշների մասով քանի աճուրդ է մինչև այժմ տեղի ունեցել, որքան համարանիշ է վաճառվել ու ինչքան գումար է հաջորդել։ Առանձնահատուկ պահանջարկ ունեցող համարանիշերի էլեկտրոնային աճուրդով տրամադրման գործընթացը գործում է 2024 թվականի փետրվարի 1-ից։ Մինչ օրս օտարվել է թվով 49 առանձնահատուկ պահանջարկ ունեցող հաշվառման համարանիշ եւ դրանց արդյունքում գոյացել է 892 միլիոն դրամ։ Որն ուղղվում է պետական բյուջե բնականաբար։ Եթե ձեզ հետաքրքիր է, նաև նոր չափորոշիչներով համարանիշերի վերլուծություն ենք անցկացրել։ Այո, նոր չափորոշիչներով մեծ պահանջարկ ունեցող համարանիշերը ընդամենը 3 օր են տրամադրվել կառավարության որոշումը ուժի մեջ մտնելուց հետո եւ 3 օրվա ընթացքում տրամադրվել է 224 հաշվառման համարանիշ, որի արդյունքում գոյացել է 234 միլիոն 400 հազար դրամ։ Որ տեսակն է ավելի շատ։ Ավելի շատ ընդունելի է քաղաքացիների կողմից եւ ավելի շատ վաճառվել է 600 հազար դրամ արժողությամբ համարները։ 224-ից 165 հատ 600 հազար դրամանոց համարանիշ է օտարվել։